Դե արտահոսքի ելքերով համակարգ ունենք սառացրած, այսինքն պատվիրատուն չի կարացել հետևի, համակարգը սառել է, մարկուսները մասամբ, այսինքն սառել են, տրաքել են։ Հիմա այստեղ մեր համակարգը թև-թև սառած է, այսինքն այս կողմի եկած համակարգը սառած է, ճնշում եմ տալի, օդը չի հասնում դեպի կացա, ընդ որում այստեղ ներքևը սառած է, փորձում ենք բացենք հակառակ թևը, այսինքն ջուր տալով այս մարկուսները չեն արտահոսում, բայց ունենք ճնշման անկում, որը արդեն ըստ երևույթին համակարգի մեջ է, փորձենք գտնենք որտեղ է ապահերմետիկացել։ Մի արտահոսող աղբյուր ստեղ է հայտնաբերվել, ակուստիկայով լսեցի, մնացածը հասկանանք։ Մնացած հատվածները չստացվեց, որովհետև սառած է, փորձեցինք ինչ-որ ստիպողաբար ֆեներով, կալարիֆերներով, բայց չի բացվում, այսինքն խիստ սառած է տարածքը։ Մի խոսքով որոնումները որպեսզի շարունակենք, սպասենք գարնանը, որ հալի, որ կարողանանք արդեն մնացած աղբյուրները գտնենք, գտանք մենակ այս աղբյուրը, մնացածը գարնանը։ Սա էլ վերևից հոսքի հետևանքները։